7 կետով մաքսիմալ ֆիքսել եմ ինչի եմ դա անում։ Մարտիկա որ 70 կետ կարող են առաջարկել, թե ինչու չլինել հանրապետական։ Թող առաջարկեն։ Որն է ձեզ համար հանրապետականի մասին բազմաթիվ քննադատություններն հնչում, անգամ ձեր կոալիցիոն գործընկերներից մեկ ասաց վարկաբեկված կուսակցությունը, այդ մտավախությունը չունեք, որ իմիջի անկում կունենաք։ Չունեմ։ Այս պահին ստվերը կրճատելու, ստվերը գործարանեն, ստվերից դուրսվելու, ինչ քայլեր են ձեռնարկվում, նոր քաղաքացու դեք մշակել։ Դուք հետևում եք մեր գործունեությանը։ Իհարկե հետևում ենք։ Այնտեղ բոլոր քայլերը ուղված են հավասար մրցակցային դաշտ ստեղծելու։ Այդ բոլոր քայլերը հենց ուղված են դրան, շուկան բացելու եւ այլն։ Բանկարտության դերակ եկով է բանան մեջ գրել, անունը դախնի են փակում։ Ոնց եք կարծում, ես յուրաքանչյուր ներկրողի անունը պետք է իմանամ։ Իսկ ինչ են դախնի բանը։ Հետո քեթին ընկերությունը նախին դահակը պետը։ Շատ լավ։ Ասմա խոչընդոտել են, հա, հենց նրանք են խոչընդոտել։ Ես չգիտեմ ով է խոչընդոտել, բայց այս ոչ մեկ չի խոչընդոտել։ Մեկը ասում է, որ խոչընդոտել է բանը։ Մարտաճեպեք, երբ նշանակվեցիք, ասում են, որ ժամանակավոր վարչապետ եք, հանրապետական ասումը երկարացրեց ձեր ժամկետը։ Բան վարչապետ, պատասխանեք, հա։ Բան վարչապետ, ասուլիս տվեք, պարոն վարչապետ։ Ասուլիս կտա։ Երբ կտա։ Ասուլիս կտա։ Դուք մի քանի երստանգերություն եք ապահանջել։ Ամենը 4 լրատվամիջոցից ասուլիս կտա։ Լայն ասուլիս կտա։ Լայն ասուլիս կտա։ Ձեր կարծիքով։ Տարբեր ֆորմատներ կան։ Ինչի՞ է ձեր մեջ առավոտվանից այդպիսի ագրեսիա։ Կարող եք բացատրել։ Եղանակը ֆանտաստիկ։ Ես շատ կատեգորիկ եք դուք եք։ Թուլ կտակ ես իմ գործընկերների հետ շփվեմ, մարտավարի բարերը։ Մի հարց։